Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը Բաքվում ընդունել է Միացյալ Նահանգների պետքարտուղարի Եվրոպայի և Եվրասիայի հարցերով փոխտեղակալ Էրիկա Օլսոնին։ Հանդիպման առանցքում են եղել Հարավային Կովկասում զարգացումները, կողմերն անդրադարձել են Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացին։ Բայրամովը հայտարարել է, թե Բաքուն շահագրգռված է խաղաղության համաձայնագրով և կայունության հաստատմամբ։ Ադրբեջանի նախարարը նաև մեղադրել է հայկական կողմին, նշելով, թե իբր Երևանը խաթարում է խաղաղության գործընթացը։ Բայրամովն ընդգծել է կողմերի միջև ավելի վաղ ձեռք բերված պայմանավորվածությունների կյանքի կոչման կարևորությունը։ Էրիկա Օլսոնն իր հերթին նշել է տարածաշրջանում կայունության հաստատման և խաղաղության համաձայնագրի ստորագրման անհրաժեշտությունը։ Վաշինգտոնը միշտ պատրաստ է աջակցել Ադրբեջանի և Հայաստանի միջև երկկողմ բանակցություններին, շեշտել է ամերիկացի պաշտոնյան։ Թուրքմենստանում Իրանի հետ սահմանից ընդամենը 17 կիլոմետր հեռավորության վրա բացվել է Իսրայելի դեսպանատունը։ Թուրքմենստանի նախագահի հետ հանդիպումից հետո Իսրայելի արտգործնախարար Էլի Քոհենն իր այցը պատմական է որակել։ Նա նշել է, որ երկու երկրները կընդլայնեն գործակցությունը տնտեսության և սահմանների պաշտպանության ոլորտներում։ Թեհրանը բավական ուշադիր է հետևում Իսրայելի հետ տարածաշրջանային երկրների հարաբերությունների զարգացման գործընթացին, դրա մեջ տեսնելով նաև իր շահերին ուղված մարտահրավերներ։ Դրա վառ դրսևորումը դարձավ Իսրայելում Ադրբեջանի դեսպանության բացումից հետո Թեհրան-Բաքու հարաբերություններում լարվածության զգալի աճը։ Ռեջեփ Էրդողանը հայտարարել է Թուրքիա Սևծովյան գազի մատակարարման մեկնարկի մասին։ Այս առիթով Զոնգուլդակի Ֆիլոս գազամշակման համալիրում միջոցառում է կազմակերպվել, որի ընթացքում էլ ելույթ է ունեցել Թուրքիայի նախագահը։ Սկզբնական փուլում մենք օրական 10 միլիոն խորանարդ մետր գազ կարդյունահանենք, իսկ երբ նախագիծն ամբողջ զորությամբ իրականացվի, կկարողանանք ծածկել երկրի գազի սպառման կարիքների 30%-ը, ասել է Էրդողանը։ Նա նաև հայտարարել է, որ Թուրքիայի բնակիչներն այս տարի կենցաղային կարիքների համար օգտագործվող բնական գազի դիմաց չեն վճարի, իսկ տնային տնտեսությունները կազատվեն գազի բոլոր վճարումներից մեկ ամսով։ Ադանայում անհայտ անձը կրակեբացել Թուրքիայի արդարություն և զարգացում իշխող կուսակցության գրասենյակի վրա, լրատվամիջոցների տվյալով տղամարդը օդամղի չրացանից ավելի քան 10 կրակոց է արձակել շենքի ուղղությամբ, որտեղ այդ պահին մարդ չի եղել։ Նա փորձել է փախուստի դիմել, սակայն ձերբակալվել է, տուժածներ չկան։ Կուսակցության փոխնախագահը դատապարտել է տեղի ունեցածը. «Մենք ոչ մի քայլ չենք նահանջի չնայած սպառնալիքներին և սադրանքներին», ասել է Օմեր Չելիքը։ Սա ապրիլի ընթացքում արդեն երրորդ դեպքն է, ավելի վաղ Ստամբուլում թիրախավորվել էին ժողովրդահանրապետական և լավ կուսակցություն ների գրասենյակները։ Թուրքական լրատվամիջոցները նշում են, որ միջադեպը կապված է մայիսի 14-ին Թուրքիայում կայանալիք նախագահական և խորհրդարանական ընտրությունների հետ։ Ուկրաինայի պաշտպանության փոխնախարարը հայտարարել է, որ Կիևը ստիպված է առավելագույն ռեսուրսներ օգտագործել Բախմուտը պաշտպանելու համար, քանի որ ռուսական կողմը գրեթե բոլոր ուժերը կենտրոնացրել է հենց Բախմուտի ուղղությամբ։ Այնտեղ իրավիճակը շատ ծանր է, նրանք ամբողջությամբ ավերում են քաղաքը, նման պայմաններում դիրքերը դժվար է պահպանել։ Որոշ հատվածներում նրանց հաջողվում է առաջ գալ, բայց մենք հակառակորդին անհավանական կորուստներ ենք պատճառում, նշել է Անամալյարը։ Նրա խոսքով ուկրաինական կողմը հաջողությամբ գործում է Ավդեևկայի, Մարինկայի, Լիմանի ուղություններում, չնայած ծանր մարտերին հակառակորդը այս ուղությունը ներով առաջ շարժվել չի կարողանում, ընդգծել է Պաշտոնյան։ Նշենք, որ ռուսական կողմը հայտնում է Բախմուտի մեծ մասի նկատմամբ վերահսկողություն հաստատելու մասին։ Սուդանում ապրիլի 15-ից երկրի բանակի և արագարձագանքման ուժերի միջև շարունակվող բախումների հետևանքով ավելի քան 600 քաղաքացիական անձ է զոհվել, հայտնել է երկրի առողջապահության նախարարը։ Հայսամ Մուհամեդ Իբրահիմի խոսքով մայրաքաղաք Խարթումում մարտերի պատճառով 125 հիվանդանոց է ավերվել, դժվարությունների են բախվում նաև արտերկրից հումանիտար օգնություն ստանալու հարցում։ Մակնել զգուշացրել է, եթե մարտերը շարունակվեն, մեծ թվով սուդանցիներ պարենային մատակարարումների անհնարինության և երկրում գների բարձրացման պատճառով կարող են սովամահ լինել։ Մինչ այդ Սուդանի արագարձագանքման ուժերը հայտարարել են, որ համաձայնեն մուսուլմանական ծոմապահության շրջանում ժամանակավոր հրադադար պահպանել։ Կանոնավոր բանակն էլ հայտարարել է, որ հատուկ ջոկատայինների հետ բանակցություններ չի վարի, մինչև նրանք չվերադառնան 2022 թվականի դեկտեմբերի դրությամբ զբաղեցրած մշտական տեղակայման վայրեր։ Դիանա Գասպարյան, Լուրեր։